Ընդհատելով հայրապետական այցն Իտալիայի Հանրապետություն և վերադառնալով հայրենիք սեպտեմբերի 28-ի առավոտյան Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսը հանդիպում ունեցավ հրավիրյալ եպիսկոպոսների և թեմակալ առաջնորդների հետ։ Նորին սրբությունը տեղեկություններ փոխանցեց Վատիկանում սեպտեմբերի 27-ին Ռոմի սրբազան քահանայապետ Ֆրանցիսկոս Պապի հետ կայացած հանդիպման վերաբերյալ։ Տեղեկացրեց նաև քուր եկեղեցիների հովապետերին, կրոնապետերին և մի շարք երկրների ղեկավարներին, ինչպես նաև միջազգային և միջեկեղեցական կազմակերպությունների պատասխանատուներին Ադրբեջանի կողմից սանձազերծած ռազմական գործողությունների վերաբերյալ գրություններ առաքելու մասին։ Թեմակալ առաջնորդներին կփոխանցվի նորին սրբության կարգադրությունը, մասնավոր հովական խնամք և հոգատարություն ցուցաբերել մարտի դաշտում քաջաբար զոհված զինվորների ընտանիքներին։ Եկեղեցականները կայցելեն հիվանդանոցներ տեսակցելու վիրավոր զինվորներին և նրանց ընտանիքներին, թեմերում հոգևոր հովիվները կքաջալերեն ու կզորակցեն զինվորագրվող և Արցախ մեկնող կամավորներին։ Սեպտեմբերի 29-ին ժամը 17-ին Սուրբ Գահանևանքում կկատարվի հանրապետական մաղթանք մեր հայրենիքի, Հայաստանի և Արցախի խաղաղության ու անսասանության համար։